Սելյայի ստայտոններ, բարի երեկո, կրկին Վարդանանքի հակառակորդն է, այսօր մենք կրկին հյուրն ենք, մեր հյուրն է հայտնի քաղաքական գործիչ, մտավորական Տիգրան Խզմայանը, բարի երեկո Տիգրան, շնորհակալություն, որ մեզ հյուրընկալվել ես, Ես զգացկայի, բայց շատ հեռու ես, Տիգրան ջան. Դե, մենք շատ հեռու ենք, քանի տարի. Այս խորիմաս երկխոսությունից հետո ես ներկայացնեմ այսօր ամեն թեման. Սելյուլոզտայտողներ, դուք գիտեք, որ ընտրակեղծիկների դեմ պայքարից հետո մեր ազգը լծվել է ծոմակի դեմ պայքարին, ստեղ հաջողությունները անհամեմատ ավելի շատ են, մենք մեր չորսով էլ մենք խորտակցել ենք և որոշել ենք, որ մեր ծոմակը կլինի այսօր վիոլետը, գնանք մոդավ, իսկ մեր ֆաշիստը կլինի որպես ֆաշիստին նման ինչ-որ կերպար, Խաչի Կասիրյանին նման, նմանություն կա։ Ազգանները ստալի, որ ես ծանոթ չես, բայց դու նման ես իրան, հավատացնում եմ։ Իսկ վերջում այրելու ենք Ռեյխստագը, եւ ես գարեջրով հիմա Սերգեյ Դանիլը կարդա մեր կոչը։ Բոլոր նրանք, ովքեր փորձում են իրենց պաշտպանության տակ առնել մեր հասարակությունը այլասերող համասեռամոլներին, բխծում են հայերիս ազգային նկարագիրը, հասկացա՞ր, այդ մեկ։ Երկրորդ, ես որպես Հայաստանի քաղաքացի եւ ազգային պահպանողական կուսակցության անդամ, միանգամայն ճիշտ եւ արդարացի եմ համարում երկու հայ երիտասարդների ընդվզումը մեր երկրում այլասերության ворչ հանդիսստեղ։ Շատ բարդ ապա ստորադասական նախանասությունը եւ ես մինչեւ վերջ կարծի համենայն դեպս Էդուարդ Շարմազանովը, այսպես ասած ազգային, այո, այսպես հանդես եկել ազգային անեծքով, այն քո սրտից է, այո, իհարկե համասեռամոլների դեմ, եւ փաստաբանը նա արդարացնում այն տերորիստական ակտը, որը որ տերորիստական ակտը գրած էր, ինչա եղել, ընդվզում, դե ընդվզում, բայց մենք գիտենք, ես կընդվզեմ քո, բայց մենք ազնիվ ընդվզում, եւ դու իզուր չես կարդացել մինչեւ վերջ, որտեղ նա այնտեղ նոր քաղաքական կատեգորիա է վերում, նա ասում է, ես որպես ազգային պահպանողական կուսակցության, ըստորեն հանրապետական կուսակցությունը, այլևս նաև ազգային պահպանողական կուսակցություն։ Այսինքն որ ասում են փոխվել կարգախոսներ նախընտրական, այդ էր որ կուսակցության անունը փոխվի, հանրապետ։ Հիմա դու ում կողմից ես, Վիոլետի թե Շարմազանովի։ Ես քո Պետրոջյան, քո կողմից եմ, այո։ Ուղղակի փաստորեն կարելի ասել, որ արդարացվում է տերորիստական ակտը, այն որը որ տեղի ունեցավ հա մի քանի օր առաջ։ Ես կարող եմ ասենք, այդ բարում նստած լինեինք նաև եւ մենք ինչու ոչ, որովհետեւ այնտեղ հատուկ մի տես տեղ չի, այտենց հատուկ մի տես տեղ չի, այո, մի երկու անգամ եղել եմ տիկնոջ սետ, ասեպած, ես էլ ամուսնուս սետ, պատկեցնեք, ես այնտեղ նստած լինեի եւ ասենք ինձ պայքարեին երկու երիտասարդ ազգային ասենք ընդվզում են քո դեմ, ընդվզում են իմ դեմ, ասենք որ ասենք ես այնտեղ իսկ բացի դա ասենք բնակելի շենքա եւ կարող էր ասենք հրդեհվեր վերևիարկել, բացի դա մայիսինի գիշեր էր եւ իրենք դա նվիրեցին Շուշվա ազատագրման, այսինքն դու պատկերացնում ես ինչպիսի ազատագրիչներ ունենք մենք այսօր, դա մար զոհվեց մի բար պայթացնելու համար բաստորեն, այսինքն կամպանիայի մեջ եմ ես ընկել, էլ մի ասա, էլ մի ասա, բայց պետք է հիշել որ դա արվում է հանուն բարոյականության եւ ըստ երևույթին ուզում են զարկ տալ Շարմազանովի նախաձեռնությամբ Հայաստանում բարոյականության օջախներ ստեղծել, ասենք նայթ քլաբներ, կազինոներ, միջալուց այդ պատասխանները Պարսկաստանից էին Վիոլետ։ Ճիշտ է, ոչ բարեկամներ։ Երկու կողմից էլ Պարսկա հայերը խաղում են, ոնց են խառնում երկերը։ Պայթասնողները Պարսկա հայ էին։ Պետրոս, բարը բացողները Պարսկա հայ էին։ Քտրականություն է խրում առանց այդ էլ մեր պարակված մի բուր հայ ժողովրդի։ Եվ այս հաղորդման մեջ արդեն քտրականություն։ Այո, Պարսկա ինչպես Սերգեյ քտրականությունը խրել ենք, հիմա ես գնամ առաջ։ Միացյալ Նահանգներում սելերստատորներ վիճակը ավելի վատ է, ինչպես տեղեկացնում է Ազ Գորաթերթը, 2010 թվականի հուլիսից մինչև 2011-ի հուլիս ծնված 4 միլիոն երեխաների 50.4%-ը փոքրամասնությունների երեխաներ են, ոչ են փոքրամասնությունների, ոչ կատաղում է մեր ժողովուրդը, Associated Press գործակալություն նշում, որ 1999 այդ ցուցանիշը 30% էր, այսինքն Միացյալ Նահանգներում այս տարի
Ամերիկացիները դարձան մեծամասնություն։ Ահա, բայց պետք է հիշել, կան մեծամասնություններ։ Այդ փոքրամասնությունները մեջ են մտնում նաև հայերը։ Իսկ մեր արտագաղթը հիշենք։ Փոքրամասնություններ են, թե սեռական չէ։ Ազգային։ Եթե չեմ սխալվում, սեռական փոքրամասնություն չեն բազմանում։ Բայց ոչ չեն փոքչանում։ Չենք չանում։ Հորմոնների, բայց դարքեր, եթե չեն բազմանում, ո՞նց են տենց ստաբիլ, ասենք ինչ որ մի հատ էս տոկոս կա։ Մենք էս հետո կբացատրենք ինչպես է։ Լավ, Տիգրան, շնորհակալություն։ Ուրեմն մեջը լատինամերիկացիներ են, ամենաշատը լատինամերիկացիներ են, աֆրոամերիկացիներ եւ շատ քիչ ամերիկացիներ, ասիական, լատինամերիկյան երկրներ եւ այլն եւ այլն։ Ինչ է սկսած դա սпасելու միացյալ նահանգներին։ Ոնց որ բուն ամերիկացի բազմանում են խեղճ են հնդկացիները։ Մի ցեղասպանությունը ընդեղ են արել էլի։ Նենց որ բազմանում են միայն փոքրամասնությունները եվրոպայից հաստական արմատներ ամերիկայի նկատմամբ պատելությունից։ Իսկ դու չես նետել ոչ մի բան։ Հետո ինչ է մտածում միացյալ նահանգների հանրապետական կուսակցությունը։ Ինչ է մտածում։ Նոր տեխնատուն ուզում է աղոթել, չէ՞, նա մորմոնա, չէ՞, շատ կրոնամոլ է եւ ասում է միայն կրոնական։ Այսինքն նոր տեխնատուն էլ աղանդավոր է։ Այո, եւ ասում է կրոնական բաներ պետք է լինի օրենքը, այսինքն շարիաթ ոնց որ մտցնի Ամերիկա։ Քրիստոնեական շարիաթ։ Այո, քրիստոնեական։ Ժամանակը չէ որ դու գնաս Ամերիկա, այսպես դու ոնց քեզ լավ կզգաս։ Բայց շարիաթը սուննաթի նման մի բան է, դա ի՞նչ է։ Չայաթը Շարմազանովի նման է։ Դուք իզուր եք ծիծաղում, որովհետև 89 տարի առաջ այսպես ծիծաղում են, երբ որ հրկիզեցին Ռեյխստագը եւ կանսլեր ժողովրդավարական ազատ եւ արդար ընտրությունների արդյունքում դարձավ Ոմն Ադոլֆ Շիքելգրուբերը։ Տիգրան, դրա համար քեզ մեռան մարդիկ ասելով, այդ արդար ազատ ընտրությունները վատ բան է, ով ասես դրանով կարող գա իշխանության։ Իսկ ես կոնկրետ գիտես թե ով է գալու իշխանության։ Ով է գալու, ինչ անելու, իհարկե, իսկ տենց մտածում ես կարող է հանկարծ չանցնի ուրիշ ազդի հայտարարական ունենք, հասկանում եք։ Դրա համար ավելի լավ է ամեն ինչ առաջարկում այդ դեպքում այն Մայիսի 19-ին ժամը 18-ին, արդեն 8-րդ անգամ, շատ հետաքրքիր սկիզբ է, ողջ Եվրոպայով մեկ կմեկնարկի թանգարանային գիշեր։ Թանգարանային գիշերը, Սերգեյ։ Դեռ չի անգամ ուրիշ թանգարանում եղել։ Այն էլ գիշերը։ Եղել եմ բանում, Դիլիջանի թանգարանում եմ եղել։ Դա գիշեր էր եւ նա հատկապես մի երկու շաբաթ առաջ ասեմ, որ հոյակապ թանգարան ունեն, այնտեղ անգամ Գարզուից սկսած, վերջացած Այվազովսկով, Կապուտուր, դες բան մի ասա, կհրկիզեն, կգողանան եւ կասեն, որ այլասերված մի թանգարան է։ Գարզուն ուղի բան է, որին քանի դոնդեր մոդուլներ եղել։ Ուրեմն թանգարանին գիշերվա այդ միջոցառմանը միացել է նաեւ Հայաստանն էլ որ երրորդ անգամ։ Ընդհանրապես նման ավանդույթը սկսվել 2005 թվականից Ֆրանսիայի մշակույթի նախարարության նախաձեռնությամբ Եվրոպայի խորհրդի, ՅՈՒՆԵՍԿՕ-ի եւ ցանգարաների միջազգային կազմակերպության, որը կոչվում է հապավումով ICOM բարձր հովանուտակ, որ երրորդ անգամ ցանգարանային գիշերվա պաստառը Հայաստանում տպագրվում է շփոթված, խառնված խորհրդանիշերով, որտեղ Եվրոպական միության խորհրդանիշը փոխարեն տպագրվում է Եվրոպայի խորհրդի լոգոյի, այսինքն խորհրդանիշի փոխարեն ովն փոխանա տպվում Եվրո խորհրդի փոխարեն տպագրվում է Եվրոմիության խորհրդանիշը, իսկ ՅՈՒՆԵՍԿՕ-ի խորհրդանիշը ընդհանրապես չկա, բայց կա Հայաստանի մշակույթի նախարարության խորհրդանիշը։ Եվ մի կարևոր բան, մի քանի տարի առաջ, ուրեմն թանգարանային գիշերը նշելու համար այդ թեմայով Հայաստանի մշակույթի նախարարությունը շապիկ է պատվիրել, շապիկներ թանգարանային աշխատողների համար, ըստ երևույթին նույնը արվելու այս անգամ, եւ թանգարանների աշխատողները վախենում են, որ գիշերանոցներ տպեն շապիկների փոխարեն, այո։ Իսկ քանի դեպքան ոչ թերթը չի կարդացել, մենք փորձենք քնարկել սիրելիտատոմը։ Ամեն դեպքում, օրինակ ինձ բացասական չի հետաքրքրում, ինչ միշտ Եվրոխորհրդի, օրինակ դու գիտես կա կարաս հիշես, ասենք, ես եթե ինձ էս երկու լոգոն են, երկրների խումբա, ոնց որ ասենք հիմա դու բանան ես, ասես Հայաստանի բանը միացնես ուրիշ երկրի։ Հայաստանի բանը պետքի ոչ իման միացել, այլ իսկ ինչ ես դու մտածում, Սերգեյ, այսինքն մենք ձգտում ենք Եվրամիությունը կուլտուրային նախարարի մասին։ Չէ, մի օպե։ Դասը։ Նա կուլտուրական մարդ է։ Բայց այդ թանգարանային գիշերը շատ տարօրինակ բան է, որտեվ ո՞րն է թանգարանային գիշերի իմաստը, գիշերը թանգարանները դառնում են անվճար։ Ցերեկը կարծում եմ։ Ցերեկը վճարում են գիշեր, այսինքն այնքան քծի բավարի են վարվել, որ
Չեն ուզեցել ցերեկը ողջ օրը։ Թե չէ մեռան տանգարան գնալով էլի։ Դա հերթական գնաց, մեր քիչ տանգարանների տոմսը 500 դրամից ավել չի անցնում էտը։ Ասում որ գնացի այդ դիլիջանի տանգարանը, մատենադարանը 2500 դրամ է, իսկ եթե դու նայես լուսանկարում 3.5, ինչ է։ Ոնդե մի քիչ մատենադարանը տանգարանային մասը 3000-ից ավել է։ Հա։ Ո՞վ է տեսել գիշերը տանգարանում ֆիլմը։ Գուցե այդ նպատակով են արել, ոչ ոք չի տեսել։ Ես տեսել եմ Կարդաշյանը։ Չի Կարդաշյանը։ Ցուցանմուշները ողջանում են, ասենք դինոզավրը ողջանում է։ Ես նկարանել եմ այդ ֆիլմը։ Նկարանել ես։ Ես նկարանել եմ ֆիլմ «Գիշերը Թանգարանում»։ Ոչ ոք չի տեսել։ Եվրամիության լոգոյով է գնացել, թե Եվրախորհրդի։ Մշակույթի նախարարության։ Բայց դա պես նորմալ է, որ մշակույթի նախարարությունը խառնում է Եվրամիության լոգոն, Եվրախորհրդի լոգոն։ Ինձ թվում է, որ ուղղակի այդ նախածանցով մի բառ գտան Եվրոռեմոնտ երևի։ Չէ, ուներ կարծում են, որ եվրեիներն են անում, նրանք։ Ուներ կարծում են եվրե։ Ինձ թվում է, այդ մի քանի տարի առաջ իրանց համակարգիչը այդպես լոգոյով դրել, copy-paste։ Պարզ է Քիմ Կարդաշյանի մասին, որ Պետրոսը կարդում է, այս միանգամից էս մի տեսակ դես ջանս փակաղվում է։ Իմ հերիք չի անցած շապատ Քիմ Կարդաշյանը ողջունել էր Օբամայի ելույթը, որ Օբաման ողջունում է համասեռամոլների ինչներ ողջունել։ Միասեռականների ամուսնությունը։ Ամուսնությունը Քիմ Կարդաշյանը նույնպես ողջունել էր։ Հիմա Քիմ Կարդաշյանը բասկետբոլի խաղադիտմանն է գնացել երեկույթի հանդերձանքով։ Հատկապես մեր հայ կանաց մոտը չեն թողած գոլը, որ լատինոներ էլ կան, մեքսիկոյիները։ Առավոտյան հակնվում են, ինչպես պետք է հակնվել երեկոյան։ Այս անուհիները բոլորը գալիս են դասի երեկոյան զգեսներով։ Եվ այս բաները կաբլուկի չափ կրունկների վրա։ Կաբլուկները բարձր կաբլուկներով էս նկարի մեջ են։ Բոլորը նայում են իրար, ինքը երեկոյան շորով կանգնած է բասկետբոլի մրցաշարին։ Շատ լավ է։ Որպես իսկական հայ կին պահում է մեր հայ կանաց ինչը։ Ինչպես ավարտվեց խաղը, չգիտես։ Վերջում բոլորը ծախ են տվել իրան։ Ով էր խաղում։ Դիան ջան։ Եվ ինչ էին խաղում։ Եվ ինչ էին։ Վերջում բոլորը գնացին կլուբ։ Ես մի հատ հարց տամ, քեզ Պետրո, դու ինչ ես ամեն անգամ Քիմ Կարդաշյանի այդպես ակնածանքով, այդպես ասենք կարդում, ասենք այդպես ինչ ես հենց իրա մասին կարդում։ Որտե՞ղ մարդը կյանքում մի բառ չխոսալով, իրանից ոչ մի բան չներկայացնելով գնում է բասկետբոլի եւ բոլորը գրում են, թե ինքն ինչ է գնաց դոշա տալիս էս ազգին, դոշ, դոշերա տալիս։ Այդպես միշտ այդպես շոու բիզնեսում այդպես մարդիկ կան, այ քեզ մա։ Քսենիա Սապչակը ինչ։ Ես քեզ կբացատրեմ ինչու է։ Քսենիա Սապչակը ինչ էր արել, որ տուն նվիրեցին։ Ա, հայերը նվիրեցին միջանից։ Խեղճ Քսենիան տուն չուներ։ Ասում ես։ Իսկ ինչու չեն նվիրել։ Մեր հայրի, մեր ասենք Քիմին, ինչ օրինակ ինչու չեն։ Ինչու չեն նվիրել տուն Քիմ Կարդաշյանին։ Բայց իհարկե, հայ աղջիկ։ Հենց հասնի Ամերիկա։ Քիմ Կարդաշյան կարող է իրան տունը չվերցնի, որ իման աստեղ ինչեր են անում։ Ինչի Շարլոզնավորը վերցրեց Քիմ Կարդաշյանը չվերցնի։ Այո, քեզ բա։ Շարլոզնավոր դեռ ձեն չի։ Բայց եթե ոնց Ամերիկայում Քիմ Կարդաշյանը զգում հայ կնոջ սենս նուրբ էությունն ու ճաշակը։ Դա ազգային չի։ Ազգային անթակարակ։ Արյան հետ գնացել է այստեղ։ Չէ, ազգային հատկանի չի, մեքսիկան այկել են այդպես ակնում։ Անճաշակություն ազգային դեմք չունի։ Պետրոս, դու ռասիստական բաներ ես ասում։ Ոնց որ իրանց թվում է, որ միասեռականների դեմ խոսալ ազգային է, տենց էլ անճաշակության, անճաշակությունը ազգային չի։ Բոլոր ազգերի մեջ կան անճաշակ։ Քիմ Կարդաշյան անճաշակ, հա։ Եթե բասկետբոլի գնում է երեկոյան շորով։ Դա ճաշակ։ Բայց ո՞նց է մարդը բասկետբոլի գնում է երեկոյան շորով։ Չէ, կարող է դրանից դուրս ուրիշ տեղ պետք է գնար ընթրիքի։ Կարող է շատ։ Ժամանակ չունեն։ Հայկական մտած կարող է ժամանակ ուրիշ տեղ է, թե դրա մեջ զերդ մտել անդա, հետո մասա։ Պարզ է։ Ինչն է պատճառը, որ Ռուսաստանի կոմունիստական կուսակցությունը ի տարբերություն Հայաստանի, Ռուսաստանում կայացած ընտրությունների ժամանակ բավական, ուրեմն, մեծ թվով ձայներ է հավաքել։ 80%-ից կարծես։ Հա, հա։ Շատ հետաքրքիր պատասխան է հավաքել։ Մեկու ինչքան։ Պետոսի։ Մեկու 6։ Կոմունիստները։ Ռուբեն Թոմասյանը, որը, եթե չեմ սխալվում, դու ասացիր, որ նա կոմունիստների ղեկավարն է, այնպես անում։ Դու ել գնացել իրանց կարոդարշավի։ Դա պես նկատել եք Ռուբեն Թոմասյանը ոնց է խոսում։ Կրյոսնյացի ձայնով է խոսում։ Նա կորցրեց ձայնը։ Կարոդարշավից առաջ թե հետո։ Առաջ է մեկ մարդիկ մոռացան արդեն այդ ինչ-որ ինչ դի ասել։ Այդ խոսքը դրա մասին է։ Տոկոսների մասին է շատ կարևոր է։ Հայաստանում տոկոսների վրա է բոլորը մեզ։ Ինչ է լրիկ պարոն Նայք, որ նա ինչ է պատասխանել Թոմասյան, նա ասել է, որովհետև նախ Ռուսաստանը իր մեծություններով եւ իր չափսերով դեռ Հայաստան չէ։ Չի ասրեց էլ հասնել Հայաստան։ Երևի ուրի ձև էր, երևի ուզում էր թարս ասել, բայց դեռ չի ասում։ Եվ երբ արդեն ինչ ասել։ Նա ասել է, որ Ռուսաստանը իր մեծություններով եւ իր չափսերով դեռ Հայաստան չէ։ Դեռ Հայաստան չէ, իրոք նրբանկատ։ Եվ երկրորդ, Ռուսաստանի բանվոր դասակարգը ավելի հզոր է եւ ավելի հեղափոխական։
Այմա ես հասկացա ինչու Քիմ Քարդաշյանից անցանք, որտեվ նա էլ է բանվոր դասակարգ, նա էլ է աշխատում և միակ բան ինչ ունի կորցնելու իր շղթաներն են, Քիմ Քարդաշյանը, ինչպես և պրոլետարիատը։ Հիմա ամենայնդեպս ես էլ ինչ բանվոր դասակարգի Հայաստանի բանվոր դասակարգի մեծ մասնագետը կա, այստեղ մարտնչող բանվոր դասակարգ։ Այո, ֆահլա բազարում կանգնած այն ֆայլա բազարում կամ չի՞ ոնց է գրվում հայեր։ Ամենայնդեպս այն լումպենացված այդ ընտրազանգվածը, որ այնտեղ կան։ Այդտեղ մեն մուրջ ու մահակ մնաց բանվոր դասակարգից։ Դրանք կարելի ասել բանվոր դասակարգ են, ի դեպ դրանց մեջ կրթված մարդիկ էլ կան, շատ ասենք այնպես, ասենք ժամանակին դասակարգ։ Դա է, բանվոր դասակարգը էլով աբերվում։ Բոլոր տաքսիշոֆերներն ասում են, որ իրանք պոլիտեխնիկն են ավարտել, գոնե Ռուսաստանում բիզնես ունեն ժամանակին, պրոստ ժամանակը, որ եկել ես տաքսի ենք քշում, ինչ արենք, պետք է ապան վերադառնանք։ Օլանդն ու իր կարողությունը 30%-ով քիչ աշխատավարձ կստանա։ Դու գիտեք, Ֆրանսիա, Օլանդը, Ֆրանսիան Օլանդի նախագահը, նրանք կառավարության առաջին նիստին գնացել են ոտքով, պատկերացնու՞մ եք դες բան։ Եվ ոչ ոք, ոչ մի բան չի շփրտել նրան։ Չի պատկերացնում տենց բան։ Բայց ոդկով որտե՞ղ որտե՞ղ գնացա։ Կապ չունի։ Չգիտեմ ոդկով, բայց ոդկով քայլով եկել են, նստել են մետրո, հետո տրոլեյբուս, դակել են բանը։ Դուք առաջարկում եք։ Բայց մարշրուտի տաքսիներ չկան, ասեմ քեզ։ Դրամար ասում դակել են։ Բայց ծանիվներ կան, ես քշել եմ բայց մեծանիվ։ Միրոպե, միրոպե, մի շեղվեք։ Դուք առաջարկում եք, եթե ես ճիշտ հասկացա, հետի մտքերը, որ մեր նախարար պլեր պել միատ էլ կարթա զուշտակա պետ առի միքից զուշ վարվի միշտ ֆլեր պելեր ֆլեր պելրենի խոսքերով կկրճատվեն միատ էլ ի՞նչ սայլ մարդիկ են միավորքն դու պիտի պաշտպանես կկրճատվեն այցերի ծախսերը 10%-ով կնվազի նախարարությունների աշխատանքային ապահովման ինչպես նաև նախարարների կաբինետի բյուջեն իսկ նախարարների աշխատավարձը 30% կնվազի նախարարների աշխատավարձը կնվազի։ Ի հերթին Ֆրանսիայի կառավարության մամուլի խոսնակը հայտարարել է, որ 30%-ով կկրճատվի նաև նախագահի ու վարչապետի աշխատավարձը։ Այսինքն մարդը իր աշխատավարձը կտրել է։ Ինչպես հայտարարվում էր նախընտրական քաղաքարշավի ժամանակ, այսինքն մարդը խոսք է տվել եւ եկել է եւ իր նախընտրական քաղաքարշավի խոսքը միանգամից կատարում է, կրճատում է սեփական աշխատավարձը, որ որևէ նախագահ, որևէ եկրող։ Սա է, այսօր խոստանալ, որ դու կրճատել ես տեղից ստացող քո աշխատավարձը 30%։ Ոչ, իհարկե չեմ կարող խոստանալ դες բան, որտեվ դա մեր նախագահ չի։ Դա մեկ, երբ ես հասկացա ձեր ակնարկը, դու գուզում ես նախագաների Պետրոս, ես ապրում եմ իմ աշխատավարձով, իսկ աշխարհում ոչ մի նախագահ չի ապրում իր աշխատավարձով, ասենք Ֆրանսիա, Հոլանդիա աշխատավարձը չեմ կարող։ Դու շեղվում ես, ես կռահեցի ակնարկը, դու առաջարկում ես, որ մեր նախագահն եւ նախարարները նույնպես կրճատեն աշխատավարձը։ Ինչ են ստանում քիչեր։ Նայում աշխատավարձը, աշխատավարձը։ Իրենց աշխատավարձը։ Ինչ են ստանում, որ ես ոնց հարաբերս կտրուկ դեր։ Մատրապես ինչ կան նախագահերի աշխատավարձը։ Դու մեկա չես հավատում, որ իրենք աշխատավարձ ունեն։ Չէ, բայց դա իր, ասենք ինչ կան ստանում, ասենք նախարարները ինչ կան ստանում։ Ինչ կան ստանալ կրճատել։ Չէ, նախարարները քան չեն ստանալ։ Ինչ կան։ Քիչ, մի 800 դոլար։ Բնես իրենք նախարարներ, ես ձեզ բան եմ անում, այսպես։ Ես ձեզ չէ, ես Ես ցանկանում եմ ձեզ, որ դուք ամբողջ կյանքից, ասի խոսում եմ, է։ Ես ցանկանում եմ ձեզ, որ դուք ամբողջ կյանքի ընթացքում ապրեք միայն այն աշխատավարձով, որ դուք ստանում եք։ Դեպ ասեմ, որ մեզանից մոտ մի 5 անգամ ավել է, բայց միև նույնն է, մենակ այդ աշխատավարձի հույսի մնանք։ Սոնեցկի։ Ես կուզեի, որ այնպիսի հասարակություն լիներ, որ մարդիկ իսկապես ոտով գնային։ Միաթել դու գործիքս։ Մանավանդ որ մոտիկա, չէ՞, Երևանում կենտրոնից ոչ թե կառավարության շեշտ։ Պատկերացնում եք, ես ցանկանում եմ մեր բոլոր նախագաներին, ով որ ասենք լինելու է կամ ով որ հիմա է կամ եւ նախարարներին, ասենք որ իրենք պարզ երեսով նորմալ, այսպես ոտով գնա մարշուտկա նստեն, ինչ որ մեկ մի հատ մայրիկի տեղ տան բան, այնպես ասենք, բան, այդ մարշուտկա մի հատ վարորդը սիգարետը քցի ասա, դուրը փայլերը չես տեսնում ամառ ասա, հոգներից հոլո, ոչ սյուրքը կգատուն անմիջապես, եւ այստեղից կարելի է սաուն անցնել։ Ամսի ու ամսի 24-ին սպասեն, թե Եփենյանց աշխատավարձը բանը չի ասենք։ Ես Ռուսաստանը մեր կառավարության փորձը վերցնել է, ուզումա ներդնի։ Ինչպես ասում է, որ կայքնա ԹՏՄ-ը, Ռուսաստանի տնտեսական մայրաքաղաքը առաջարկում է դարձնել Վլադիվաստոկը։ Իսկ մեր մոտ ինչ առաջարկում։ Դիլիջանը։ Մեր մոտ Դիլիջանը պետք է լինի ֆինանսական կենտրոն։ Ոչ միայն երկրի, այլև միջազգային։ Շատ լավ կլինի, օրինակ։ Ես Դիլիջանը շատ եմ ուզում, շատ լավ քաղաք է։ Դիլիջանը շախմատային մայրաքաղաք դարձավ։ Հիմա ընտրեք ուրիշ միտեղ։
Դե բան է Գյումրին երեւին։ Դե կարող է հայերի համար է մենք լադի լադի ռոստոկա։ Հա, հերթ եմ կանգնած, էդ էլ կա արդեն։ Էդ էլ վատ չի։ Ես ընդհանրապես ամենայն ես կարծում եմ, որ իհարկե Երևանը չի կարող մնալ մայրաքաղաք, որովհետև վամպիրը պես բոլոր գամում է բոլոր հյութերը, բայց մենք կարող ենք անցնել շրջող մայրաքաղաքի գաղափարին։ Պատկերացնու եք, եթե 1-2 տարի կառավարությունը եւ խորհրդարանը աշխատեին Գյումրիում, Վանաձորում։ Վարչապետի խորհրդական նշանակեն։ Ես կուզենայի, որ այդ շրջիկի գաղափարը դուրս եկավ, բայց մի քիչ գնան դեպի Վլադիվոստոկ։ Կրկեսի պես շրջիկ, շկրկես, շրջիկ։ Մեր կառավարությունը թող Վլադիվոստոկ նստի, այնտեղից։ Այո, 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 շատ լավ։ Իսկ Վլադիվոստոկի ամենամոտ կառավարությունը Ճապոնիա է։ Բերեն մեզ մոտ։ Դու պատկերացնում ես ինչ կլինի։ Պատկերացնում եք Հայաստանի կյանքը ինչքան կթեթևանա, եթե կառավարությունը ուղարկենք Դիլիջան։ Չէ, Վլադիվոստոկ, Վլադիվոստոկ։ Ազգային ժողովը։ Գնել անվճար ձեր ասած։ Պայմաններությունը Վանաձոր։ Առավոտը գրում են, որ Արիտուն ծրագիրը խափանում են Մաքսակետում։ Մոտ 20 տարի Բուլղարիայի բնակվող Հրայր Հովանիսյանը, սրտին մոտ ընդունելով Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանի եւ կառավարության պատասխանատուին Սփյուռքային ուղված Արիտուն հորդորը, հավաքում է իրեր եւ որոշում է վերջնականապես հաստատել հայրենիքում, Հայաստանում։ Մաքսակետում նրանից պահանջել են Ford ավտոմեքենայի բեռնախցում եղած 840 կիլոգրամ քաշով ամբողջ երը մաքսազերծել, եթե ոչ նվիրատվություն անել հայրենիքին, ասելով այնքան աղքատներ կան Հայաստանում, մեկին լավություն կանես։ Այսինքն մարդը գալիս է բնակվելու եւ բերում է իր քուր կարասիկը։ Բերա, բրուղայից իր հետ բնական մարդը բերել բրթյա ծածկոցը, սփասքը, փոքրիկ գազոջախը, երկու զույգ կոշիկ, հին մագնիտոֆոն, աշխատանքային գործիքներ, շախմատը եւ մաքսազերծ քի մեքենան, նույնիսկ տոնածարի խաղալիքները։ Ու էլի մի շարք իր։ Ես նա սեփական ավտոն եւ ճանապարհվում է հայրենի տուն։ Գալիս է տուն եւ իր մաքսազերծ։ Ես առաջարկում եմ Տիկին Հրանուշ Հակոբյանը անմիջապես պետք է նշանակվի մաքսային ծառայության նախագահ, թե ինչ պետ եւ Արիտուն կարգախոսին պետք է ավելացնել Արիտուն քեզ այստեղ կմաքսազերծեն։ Դե ռուսերեն մի հատ լավ բառ կա, վազրաշյացը պլախայը պրիմետը, միլիոն անգամ ասել են, գնացել եք ինչ չեք գալի հետ եղբայր, կմաքսազերծեն մի անգամից, դե ծածկած։ Կամ ծնված մեկնա նույնիսկ։ Հենրիկ Հովանեսյանի խոսքերով Որդու Հայաստան բերած իրերը այնքան հնամաշ են, որ միայն որդուն պետք կգան։ Միջդեռ օրենքով նա դրա համար 3000 դոլար պետք է մաքս։ Պատկերացրեք մարդ ոնց է հավաքել տոնածառի խաղալիքները, մենք պատկերացնում ենք։ Ռեժիսորը ոչ բարով դու էլ լրագրող եք, հա։ Սենց հավաքում է, փաթաթում է բանի բամբակների մեջ դնում մեկ երեխեք ո բա։ Կոշիկներն ասում որ մեկը։ Լավ էս դենք ցի, լավ ինչ էս դենք ցում, կոշիկա հին։ Հայրենիք ենք տանում։ Դե հայրենիք են, միտեղ կհակնենք, հողամասում կհակնենք, այդ հին կոշիկներն են դնում ու ինչքան ասենք հին բանա բերում դնում է։ Բոլոր իրենց մաքսից բանանը մտի քեշմար դու նստած ա իմ անդե։ Ես կարծում եմ դա ցնցող լուրը Սփյուռքի համար եւ ես կարծում եմ որ շատերը եզրակացում են Սփյուռքում։ Հա, նայեմ։ Ժողովուրդ ջան, Սերգեյ Լռի, ես կուզեմ որ տուն գաք ախեր։ Տուն գալուց առաջ բայց մենք մտածեք էլի ասենք ինչ եք բերում ձեզ։ Ինչ եք բերում ասենք։ Քաշփող, քաշփող։ Քաշ փող բերեք, ստեղ սահ կառնեք, թուրքական այնքան լավ ապրանք կան, լցած է։ Տղաս նախարին ասել է, բա ասում էի, եկեք տուն, եկեք տուն, եկել ենք, սա է ձեր տունը, ինչու եք խափում։ Նախարը ասել է, դիմեք Եվրոպայի հայ համայնքների վարչություն։ Հետո տուն ընդեղ է։ Բայց այնտեղից էլ պատասխան են, որ իրենք չունեն, չեն կարող օգնել, ոչ մի լցակ չունեն, բայց ինչու է կոչվում Սփյուռքի նախարարություն։ Եթե բան է այդ Ford-ի մեջ գազըս լցնում ու գնում ես դու բան հետ։ Ուրիշ ոչ մի ասեք Բուլղարիա, ուրիշ ոչ մի բան։ Չէ, ես իսկապես կարծում եմ, որ Մաքսայինը Սփյուռքի հետ միացնելը դա շատ։ Բայց ընդհանրապես մի ես մի ես կինոմատիկա ասեմ, Մաքսայինը։ Առավել հա, ինչու են աոքսիշենքը հիմա քանդում։ Այդտեղ Մաքսայինը միացնում են, վրան դնում են Եվրամիության լոգոն։ Ես մի բան չեմ, իսկապես չեմ հասկանում այդ Մաքսային մեր քաղաքականությունը, այսպես ասած։ Իսկ քո քաղաքականությունը ես հասկանում։ Եթե ուսեն շանակես իրանք ես կմաքսազերծեն, դե միանգամից կհասկանաս։ Ես մի բան չեմ կարող հասկանալ, ոնց կարող եմ այդ պայթած, ասենք, օփելը
Վրաստանում արժի արժանա $2000, ստեղ արժանա 4. Որովհետև հայը դա խանգարում է Հայաստանի ավտո արտադրությանը, հասկանում ես? Այո, պետք է Հայաստանի ավտո արտադրությանը։ Ելի պետք է ընդհատեմ այդ տղամարդկանցից թվում, ա։ Չէ, ոչ թե ընդհատես, ահա որ թեմա է դա։ Դրա համար է դա ցանկություն։ Որովհետև ես խորտական աշխատես։ Չէ, ես ուզում եմ բան, պայթած օպել քշեմ $1000-ով, բայց $1000 տամ, ասենք լավ գոնե 1500 լինի, չբերեմ, ես դառնա 5000։ Հասկանում ես, չեմ ուզում դա։ Տես չեմ ուզում ապրել։ Դեն շատ։ Բայց իքը լրիվ առնետավազքա։ Մի հերոստատեսումա, մյուս ուշ հերոստալիկումա։ Մոսկվայան ունես կասնո։ Մոսկվայան Վլադիվոստոկ ես կասեի։ Որտե՞ղ փոխտան վազմա, դասական առնետավազքա իր մոտ։ Այո, ինչ մեղք ես թաքցնում։ Բայց նրա սրտում դեռ կա մի հույս, որ թերևս ռուս կանայք բարձր են գնահատում հայ տղամարդկանց, այդ շատ տղամարդկանց պատրաստ։ Այո, Ռուսաստանում ֆիլմեր են նկարվում։ Այո, ֆիլմեր նկարվում։ Ես այդ պատրանքները հիմա հոցք ցնտեսնեմ, ես չէ, թերթ եմ ում, ահա մի լուր կա, լուրը սոցհարցումների արդյունքա։ Ուրեմն, ում հետ են ուզում սեքսով զբաղվել։ Ռուսաստանի կամ Ռուսաստան վերնագիրներ։ Ռուսաստանի կանանց շրջանում անցկացրած հարցումն այն մասին, թե ինչ ազգի տղամարդկանց հետ կցանկանային սեքսով զբաղվել, ռուս կանայք տվել են հետևյալ պատասխանները։ Թվերը լսի։ 21% իբրև սրական զուգընկեր նշել է թուրքերին, 13%-ը եգիպտոսի տղամարդկանց, երկրից մասի արաբ, 11%-ը նախընտրել է թունիսցիներին, 10%-ը հույներին և կիպրոսցիներին, 5%-ը իսպանացիներին և 40%-ը բահեմ ձայնաս, պաուզա, դերասանական, 40%-ը նշել է մնացյալ այլ ազգերի տղամարդկանց, որոնց մեջ չկա հայ անունը։ Ինձ մի մտը պասում, որ ռուսականից հասել են, ոգտեղ եք դուք ամրանը հանգստացել։ Մի փորձեր մխիթարել։ Քանի տոկոս է պատրաստվել։ Ռուս կանանց 21%-ը հանգստացել է Անտալիայում, 13%-ը Եգիպտոսում, 11%-ը Թունիսում։ Ես այլ եզրակացություն կանեի, ինչ է նշանակում հանգստանալ ռուս կանանց համար այդ դեպքում, եթե իրենք դրանով են առաջնորդում։ Բայց դու ասես, Սերգեյ Դանիելյանը որ գնաց եկավ Ռուսաստան, այսինքն արդյունքները փոխվեցին։ Այո, նայեցին ու հիասթափեցին բոլոր հայ տղամարդկանցից։ Խեչ Տիգրանն էլ ասենք այնպես հույս էր փայփայում, որ կարող ապատայի, որովե ռուս այնպես ասենք կին իրան ուզի, բայց չի ուզում։ Ես որից տեսավ արդեն։ Խաչիկները ուրեմն չունեն երկրպատկերը։ Ոչ մեկ պատկերացնում ես։ Դու մի հատ պատկերացրեք, ձեզ ոչ մի ռուսկին չի ուզում։ Ինձ ընդհանրապես դա պեչի։ Ոչ ոք չի ուզում։ Ես պապիկ եմ, իմ ուրացի։ Այ քեզ բան։ Քիչ պապիկ դեր կա տես։ Գուցե վախենում են այդ մթնոլորտից, որը ստեղծվել է Հայաստանում, այստեղ վառում են, բարոյականության օջախ են այստեղ սկսում սարքել եւ չէ, ուղղակի Վիոլա ջան, Հայաստանի տեղը չգիտեն։ Եկեք Թուրքերին մաքսազերծում են, տեղացիներին հրկիզում են, հետո էլ հայտարարում են, լոգոները խառնում են սա։ Հիսումա դա հատուկ ծրագիր է, որը մտնում է տարի ծրագիր բանի մեջ, որ դու միանգամից շոկ ապրես ու քեզ զգաս Հայաստանում։ Երևի։ Այդ մարդը 5 րոպե հետո մաքսազերծվեց, դա լրիվ իրանց մտածում է։ Այս շոկային թերապիա է, ոչ թե դանդաղ ադապտացվես, այլ միանգամից իմանաս ինչա գլխիդ գալու։ Դա թերապևտիկ միջոց է։ Ես առաջարկում գնաս գնանք բոլորս Վրաստանում ապրենք, դե այնտեղ մաքսերը շատ թույլ են շատ բան։ Իմ փոփերս այնտեղից վերադարձան։ Ես տկլոր գնամ այսպես։ Թող մաքսազերծեն։ Ես դա ռուսկանայք տկլոր ունենային, իրանք պետք է մաքսազերծեին, որտեղ իրանք աշխատանքային գործիքներ իրանք վրա կլինեն։ Ինչպես աշխարհի ամենահեղափոխական մուլտֆիլմում Չիպոլինո ասված էր, այն պահից հետո երբ մենք բարձրացրեցինք օդի գները, դուք սկսեցիք ավելի քիչ շնչել։ Սա մեր մասին է։ Այսպես տխուր։ Ավարտում ենք այսօր մեր եթերը, հելերստայ տողներ։ Այն կարևոր շաբաթվա եթերը, որտեղ առաջին անգամ Հայաստանում հայ երիտասարդն ասեց, այո, ես ֆաշիստ եմ։ Դե լավ, հիմա այդ չարժ դևը լուրջ բան։ Մարդը այն բան ասել է, էլի։ Չդարա ֆաշիստ։ Հիշեցրու խնդրում ինչպես է ստեղծվեց Գերմանիայում։ 70-80-ականի տարի առաջ էր։ Մեկ շաբաթանց ես քեզ քիշեցի։ Հետո այն բան ասեմ, եթե ֆաշիստը չլինի, օրինակ իր նմանները կշատանան։ Եթե այն նմանները շատանան, ժողովրդի նմանները օրինակ հետ ինչ նկատի ունես, այս նմանները պիտի շատանան, այ քեզ բան։ Ասեմ, ովքեր գնում են տենց բարեր, աստված գիտի ընդեր ինչով են զբաղվում։ Կնոջ հետ են զբաղվում, իրա դուրը դա գալիս է։ Ասեմ, ասա քալյա սերվիս, դու դեմագոգ ես։ Կներեք, իսկ գիտեք ինչ է նշանակում DIY հապաղումը։ Այսինքն Այսինքն արա ինքդ։ Արա ինքդ։ Էն ինչ որ անում ես ինքդ արա։ Ինքդ արա։ Այ այս նոտայի վրա պետք է վերջի։ Ոչ էլ ռուս կանանց։ Ոչ էլ եվրոմիության։
գիշերային ոչ թանգարանների թանգարան ու գիշերը թանգարաններում հատկապես այդպես բաներ չանես ինքնուրույն ես ամենայն դեպս մաղթենք որ ասենք այդպես նորմալ ասենք ոչ դուրս մատ է կարդավարջ ոչ չէ դու ավելնաս կարդավար ես կարդավար ազգային պահպանողական կուսակցություններ բոլոր նրանք ովքեր փորձում են իրենց պաշտպանության տակ առնել մեր հասարակությունը այլասերող համասեռամոլներին Պահսում են հայրիս ազգային նկարագիրը։ Ես հաջողություն, Սերժ Պետրոս Ղազարյանը։